Ես կարծում եմ, որ բոլորիս համար շատ հուզիչ պահ է, որովհետև մեր երեխաները շատ պատրաստ պետք են ճանասիրաբար, ասեմ, որ շատ լավ էր սպասում փորձելու ժամանակ, հուսով եմ հիմա է, բոլորս կհավանեն, բայց մինչև բուն երեխաների ելույթը, ես խնդրել էի, որ երեխաները գաղտնի պահեին ու ձեզ չասեին, չնայած այն մի բանիկ շատ անհանգստացա, որ գաղտնի պետք է պահի, Արիսան, ասեց, ես չեմ դիմանա, ես ասեմ մայրիկիս, մենք ձեզանից թաքուն ուզեցինք երեխաներին, ոչ թե ուզեցինք, այլ բարեցինք, տարակ մեզ լոգ պաշտոցի արձա, մատենադարանի մոտ, ծարիներ դրեցինք, իրեն այնտեղ մի փոքր էպես միջոցառում ունեցան, եւ այսօր սկզբում ձեր ուշադրությունն եմ հրավիրում էկրանին, դիտում եք այդ միջոցառումը ու նոր շարունակությունն եք դիտում մեր մասին։Վարժարանի սիրելի սաներ, այսօր մենք գտնվում ենք Մատենադարանում։ Երեխաներ, այսօր մենք գտնվում ենք Մեսրոպ Մաշտոցի արձանի մոտ։ Ինձ կարող եք ասել, ով է Մեսրոպ Մաշտոցը։ Ասա Արման։ Տար է ստեղծում։ Ասա Դավիթ։ Այբուբենը ստեղծում։ Հայոց։ Հայոց։ Այբուբենի ստեղծում։ Այո, ճիշտ եք երեխա։ Մեսրոպ Մաշտոցը 5-րդ դարում մեզ բոլորիս հայերի համար ստեղծեց հայոց գիրը, որպեսզի մենք հայ մնանք, միավորեց մեզ, ստեղծեց մեզ համար մեր մայրենի լեզուն, հայոց լեզուն։ Նրա շնորհիվ է, որ մինչև հիմա մենք հայ ենք մնացել, խոսում ենք հայերենով, գրում ենք հայերենով։ Եկել ենք այսօր երեխաներ, մեր շնորհակալությունը հայտնենք Մեսրոպ Մաշտոցին, ծաղիկներ խոնարհենք իր առջև, որպեսի իր հիշատակը վառ մնա բոլորիս հուշերում։ Սիրելի առաջին դասարանցիներ, դուք խոսք ունեք ասելու։ Այո։ Լսիր մորդին, պատգամոր մեզ, սիրող քո մոր խոսքը սրտանք, այսօրվանին հանձնում ենք հետ հայոց լեզուն հազարական, կտրել է նա հանց աշխարհին, երկինքները ժամանակին, սառաչել է խռովահույս, սլատքի հետ հայկյան նետի, ու Մեսրոպի սուր փանջարով դարձել է գիր ու մագաղաց, դարձել է հույս, դարձել դրոշ, պահել երթը մեր անաղաց, նրանով է մայրը ժահել, ինձ օրորոր դրել մի օր, հիմա եկե մեզ է հասել նրա կարկաչը դրավոր, պայի նրան բարձր ու վճիկ, Արարատի Սուրբ ջունի պես, պայի նրան սրտիկ մոտիկ, մեր պապերի աջունի պես, ուտես որդիս, ուր է գնաս այս լույսի տակ, ուր է գնաս, թե մորը տանկա մտքիցս հանես, քո մայ լեզուն չմոռանաս։ Մեսրոպ Մաշտոցն է երկնել հայ գիրը, ու մեզ նվիրել հայոց երկիրը։ Շրջել է նա աշխարհից աշխարհ, չի ունեցել քուն ու դադար։ Ստեղծել այդ բուբենը, որ միշտ ապրի հայերենը։ Երբ ասում ենք Մեսրոպ Մաշտոց, հայոց լեզու ենք հասկանում։ Քանզի քեզնով հայ ենք մնում ու քեզնով ենք պարտանում։ Ուսուցիչ դարձավ, ծնվեց, որ ծնվենք, եղավ, որ լինենք, եւ աննահացավ, որ աննահանանք։ Կյանքի ճամփան թե մոտ լինի, լույս փարած է տարեն հայոց։ Մթության մեջ իրիկունի արմակ ճրակ տարեր այոց։ Հավերժության մեր ճամփան, այ բուբենը Մեսրոպյան։ Ուշ են տարի մեր բասկին, մեզ միջուն մեր ազգին։ Նա ոտքն է մեր հոգու, գոյությունն է պայքարի։ Նրանով են օրոթվում տաճայ հայոց խանքայի։ Քանի աշխարհում կա արարածներ ճակատին հայոց, փառքն արևավար։ Ոչ մի ահեղ ձեռք քեզ չի սասադի, մեծ սրտից կերտված բադ-բադ մայրենի։
Այ բուբենը մեր հայոց, ոսկե դուրն է մեր գրոց, ուր ամեն տարու հնչուն մի մեծ երգ է կարկաչում։ Տարը տարիս թե վառնում, այ բնարանը դառնում, բաց դռները դու մեր դեմ, դու մեր հայոց, այ բուբեն։ Պատգամ որպես, սիրող քո մոր խոսքը սրտանց, այսօրվանից հանձնում եմ քեզ հայոց լեզուն հազարագանց։ Կտրել է նա հանց աստղալույս, երկինքները ժամանակի, շառաչել է խռովահույս, սլացքի հետ հայկյան նետի, ու Մեսրոպիս սուրբ հանճարով դարձել է գիր ու մագաղատ, դարձել է հույս, դարձել դրոշ, պահել երթը մեր անաղարտ։ Նրանով է մայրս ջահել, ինձ օրորոց դրել մի օր, հիմա եկել մեզ է հասել, նրա կարկաչը դարավոր, պահիր նրան բարձր վսեմ, Արարատի Սուրբ Ձյունի պես, պահիր նրան սրտիտ մոտիկ, մեր պապերի աճյունի պես, ու տես որդիս, ուր էլ լինես, այս լուսնի տակ ուր էլ գնաս, թե մորդ անգամ մտքից անես, քո մայր լեզուն չմոռանաս։ Thank you.
Bye.
հանդեսը, դպրոցական առաջին հանդեսը և ոչ վերջին, իսկ արձակուրդերից հետո մենք ունենալու ենք ատարի 6-10, սիրով լավիրում ենք ձեզ ներկակրամադրը։ Իսկ հիմա խոսքը սիրով դրամադրենք Արսեն դպրոցի տնօրեն Տիկին Մկրտչյան։ Բարև ձեզ։ Ուզում եմ շնորհավորել բոլորիս այս գեղեցիկ տոնի կապակցությամբ մեր բարիների առաջի այբուբենի առաջի տարի, առաջի հանդեսի ատարի կապակցությամբ այս միջոցառման կապակցությամբ։ Հուսով եմ բոլորին այն դուք եկավ, բոլորը շատ լավ ավելի շատ երևի ծնողներին, քան երեխաներին, բայց նաև երեխաներին։ Մեր երեխաները գրել են իրենց ձեռքով արդեն առաջի ատարը, եւ այդ ատարը մենք այսօր նվիրում ենք ձեզ։ Եկեք, Սյուզի ջան։ Ուրեմն այստեղ իրենք իրենց ձեռքով գրել են իրենց առաջի ատարը։ Խնդրում եմ պահեք, ծեր միտեղ։ Աշխատանքային թիմին հատուկ շնորհակալություն ես գեղեցիկ օրվա համար։